Բարևձեցի սիրելի հայ ժողովրդացիներ մենք այսօր կխոսենք անոնների մասին որովհետև անոնը այնպես է խոշոր դեր ու նշանակություն ունի մարդկության կյանքում որ նրան անուշադրության մատնել չի կարելի մարդու անոնը պատահական դնել չի կարելի որովհետև նրա ծախորությունների պատճառը դառնում մենք ունենք կետ հատուկ որ նշվում է ա, անվան ազդեցությունը ճակատագրի վրա։ Ես չեմ ասում, որ գախտիկը գախտիկների երրորդ գիրքը այդ մասին ամենալայն մանրամասը բացատրությունները ունի։ Հիմա ինչու է դրվում մարդուն անուն։ Անունը մարդուն դրվում է այն նպատակով, որ տարբերվի մնացած մարդկանցից։ Իհարկե, եթե ազգանունն էլ ավելանում, արդեն մարդու անուն, անուն ազգանունով եւ ծննդյան ազգան տվյալներով մարդուն չէր փոթի ոչ մեկի հետ։ Բայց մենում է անունը ճիշտ ེད་դրված, թե ոչ։ Անունը ենթադրենք MPC տիպ է, որը գումարվելով ազգանունի թվին 40-ը մի որոշակի թվի Դրան ավելանում է մարդու հոգու տիվը եւ ստացվում է մարդու կոդը։ Իսկ կոդը մարդու օրն է ըկավարում։ Ամբողջ օրը այդ կոդը ըկավարում է մարդուն։ Եթե մարդու կոդը 5-եր ստացվել, օրինակ, այդ 5 թվանշանը մարդուն տանում է դժբախտ դեպքերի։ Մարթու ուղիղ է ուզում գնալ նա թեքում է ճանապարհը, զախ է տանում, աչ է տանում, որ փորձանկի բերի։ Մարթուց անկախ տեղի ունենում այդ ամենը, եւ նույնիսկ եթե վեց թվանշանը եւ 5-ը եւ 6-ը բավականին vast ներգործություն ունի մարթու կյանքում, որովհետեւ նրան պետք է զգուշացվի, որ անծանոթ մարդկանց հետ չափի մեջ չմտնի գործի մեջ չմտնի նրանք կարող են տամել խապել ես բազմաթիվ օրինակներ ունեմ որ տարել էին այդ մարտուն շորերը հանել ոսկեգենը վրայից անել ու իրան ճանապարել էին հաշվեցինք parzvetz որ 6 թվանշաներ անոնը իրանից ներկայացրել կոդը ավելի ճիշտ եւ անոն ազգանունը կոդը հոկութիվը միասին որ կոդը ունի մարթը Ամեն առարկա նույնիսկ իր կոդը ունի։ Մարթը երավունք չունի, կոդը չունենալու։ Եթե մարթը այդ կոդը ունի, կարող է իմանալ ցանկացած օրը, ցանկացած ժամին, ինչպեսի անցնում։ Եվ այդ ամենը երրորդ գրքում մանրամասը տրված է։ Նույնիսկ թվերից յուրաքանչյուրը ինչ չափազանցությունների կարող են հասնել, ինչ գաղտնիքների կարող են հասնել։ Կամ ենթադրենք մartha անընդհատ բողոքում է, որ ֆինանսական դժվարությունների մեջ է։ Ինչ աշխատանք օգում է անի ֆինանսական դժվարությունները կա։ Նշանակում է այդ մարթու կոդը անոն ազգանունը հոգութով է գումարելուց հետո ցտացվել է 8։ Եթե 8 թվանշանն է նա ֆինանսական աջակցություն ունենալ չի կարող։ Շատ լավ աջակցություններ են ունենում 4-ը, 7-ը։ 9 հատկապես աղջիկների համար 9-ը ամենալավ թվանշանն է եւ բացի դրանից գույություն ունեն երկու թվեր, որոնք համարվում են geryadas թվեր, դրանք 11-ն ու 22-ն է։ Նրանք ովքեր այդ օրերը ունեն, նրանց հատուկ արտոնություններ է տրված, եթե ճանաչեն իրենց հնարավորությունները, նրանք շատ բանի կարող են հասնել։ Իսկ դրանից դուրս թվերի հետ գործողությունները կատարելու ժամանակ պետք հաշվ է հաշվի առնել, որ կան նաև կրկնակի կրկնվող թվեր, օրինակ 55, 77, 66։ Սրանք համարվում են wrapperEl թվեր։ Այս թվերն էլ, երբ որ գումարում են, ստացվում է միավորտիվ ունի իր արժանինքները։ Եվ այդ ամենը երրորդ գիրքը կարող է ձեզ տալ։ Երրորդ գրքով ես ասեմ, բավականին շատ հաշվարկներ ամենահանգիստ արժեքն է տալիս, մարդը հեշտությամբ կարող է իմանալ։ Ոչ մի այն իր անունը, ոչ մի այն կարող է փոխել այդ անունը։ Չնայած շատ անգամ դժվարություններ են առաջացնում Զաքսի աշխատողները, որ Չեն փոխում անունը, բայց իզուր մարդու վիճակը փոխվում է, երբ մարդը փոխում է միայն իր անունը։ Մեծ մասամբ ազգանունը փոխելու ցանկություն չեն ունենում։ Չնայած կոնե մի տարի փոփոխությունը լրին փոխում է մարդու ճակատագիրը։ Եվ հոգու տիվը իրավունք ունենք փոխելու, դա ցննդյան տվյալների հետ է կապված, ցննդյան տվյալները փոխելու իրավունք ունենք այս անունը եւ ազգանունի մեջ որոշ փոփոխություն մտցնել կարող ենք օրինակ կինը կարող է վերցնել իր ամուսնու ազգանունը չնայած այստեղ կինը ինչ է կործնում կործնում է իր հոր տոհմածարը ընդնում է ամուսնու տոհմածարի ազդեցության տակ եթե տղամարդու տոհմածարը ավելի լավն է կինը կարող է փոխել իր տյալները, ազգանունը փոխել եւ վերցնել ամուսնու տյալները։ Շատ հարցեր կան։ Օրինակ Մարթը ապրում է այնպես, ինչպես բնույթը։ Ո՞վ կմտածեր։ Մարթը ունի երկարունը։ Մարթը ունի իր ամառը, աշունը եւ ձմեռը։ Մարթու գարունը, ամառը, աշունը, ձմեռը Նորից որոշվում է այդ երրորդ գրքով ղախնիկը գաղթնիք ղախնիկների, որտեղ տալիս է տարբեր մարդու հաշվարկով, մարդը ինքը կարող է հաշվել հասարակ թվաբանությունը, ոչ մի դժվարություն չկա, կարող է իմանալ՝ իր գարունը երբ է ավարտվում։ Եվ ի՞նչ պետք է անի այդ ղարնանը։ Ինչ է պահանջվում նրանից ամառը ինչ անի։ Եվ ինչքան է տೇವೆլ այս ամառը, հետո աշունը, հետո ձմեռը, այդ բոլորը մարդը կարող է իմանալ նորից երրորդ գրքից։ Կամ մի շատ ավելի հետաքրքիր պայման այդ նույն գրքում դա հոգու կանչն է։ Հոգու կանչ բառերը։ Ես ցանկանում եմ մանրամասնել, որովհետև հոգու կանչ վերնագիր է դրել, մարդիկ չեն հասկանում, ի՞նչ է նշանակում հոգու կանչ։ Հոգին ի՞նչ է ուզում։ Հոգին ի՞նչ է տե ինչում։ Ինչ է ցանկանում, դա հոգու կանչն է։ Բայց կան մարտիկ, որոնց հոգու կանչում զրոներ կան։ Այս մարտիկը պետք է անհանգստանան դրա մասին, ի՞նչ է սпасվում նրանց այդ զրոների ժամանակ, նույնպես կարող են ընդեղ իմանալ։ Եվ եթե նրանք ունեն հոգու կանչում զրո է ստացվում, Պետք է օգտվեն իներորդ կանչից հարցերը լուծելու համար։ Եթե երեխան նոր է ծնվել, ճիշտ կլինի հենց հն, այդ ժամանակ դիմել մեզ։ Մենք հաշվարկանում ենք, եւ եթե ունի երրորդ դիրքը, ինքը անձամբ կարող է հաշվել եւ տնել երեխայի անունը։ Իսկ եթե mẹը ու անունը իրեն անհանգստացնում է, կամ չի մանում այդ անունը իրեն հաջողություն վերող է թե չէ շատ անգամ ասում է պապիկի անունն է տատիկի անունն է պեպկե դերվե անպայման բայց այդ անհաջողություններ առաջացնող տիվը պետք է նայev փոխվի տատիկը չի ուզենա կամ պապիկը չի ուզենա որ իր թորնիկը հաջողությունների մեջ լինի իր անունի պատճառով դժբախտությունների փորձանքների գնա Պետք է անհանգստանալ այդ սովորությունից հեռու մնալ։ Պապիկտատիկների ցանկությունները, եթե ուզում են կատարել, թող մի հատ հաշվեն, parzen, մենք հաշվում ենք։ Թող իրանքել երրորդ գրքով հաշվեն, իմանան։ Լավին է ստացվում թվատ։ Մի թիվ է տանում է հաջողությունների, բարքի, հզորության, միուստանը, թիվը տանում է դժբախտությունների։ Ինչպես կարելի է անտարբել մնալ այդ Թվերի նկատմամբ պետք է իմանալ, շդկել եւ ճակատագիրը, եւ անուն ազգանունը, եւ շատ խնդիրներ, որոնք կապված են նորից թվերի հետ։ Եթե մարդը Պապիկի, Տատիկի անունը դնում են առանց հաշվարկի, նրանք ողորմում են այդ մարդու ճակատագրով։ Բայց եթե այդ մարդու անուն ազգանունը դնում են հաշվարկով, այդպես անշադ շատեր -շատ կան բայց եւ անոնը նույնա եւ ազգանոնը նույնա աստվածչանի համընկնին նաեւ հոգու տիվը եթե այդ երեքն էլ համընկնի ունենա վատ կոդ վատ ճակատագրին դասավորում այդ մարդու համար ուրեմն պետք է նախապես ամեն ինչին տեղյակ լինել նորոր նույնիսկ մարդու օրը ժամը Մարթո ձերքում է կարող է դա իմանալ։ Այդ օրը, այդ գործը կարելի է անել, թե չի կարելի անել։ Ինչպես չիմանալ, եթե որ Մարթա ես հնարավորությունները ունի։ Ուրիշ բան, որ առաջ չի եղել այդ ամենը։ Հիմա կա։ Հիմա այդ հնարավորությունը կա։ Բայց ինչպես ես հերուստատեսությամբ լսում եմ հրաշք, տեխնիկայի հրաշքները։ Իսկ աստվածային իմաստության հրաշքներին ծանոթ չեն։ Համեմատենք տեխնիկան ու ժեղ թե մարդու ճակատագիրը։ Ավելի լավ է մարդը իմանա այդ օրվա իր անելիկը իրան փորձանկից հեռու բահի, քան թե անուշադրության մատնի այդ բոլորը։ Կան մարդիկ, որոնք չեն սիրում իրենց անունը։ Այսօր եղավ մի դեպք, Անջելա էր անունը, ասում է՝ «Ժ տառը չեմ սիրում»։ Ու Իմանոնը չեմ սիրում։ Պատվիրել էր անունը, հաշվեցինք, այնպեսի ântir thief-ը ստացվեց, որ ինքը այլ խոսելու հնարավորություն էլ չունեցավ։ Շատ լավ թև եղավ։ Ասի քեզ մի դรามա դրի, Ժ տառը քեզ չի խանգարում։ Իսկ Անջելա անունը տվել էր չորս նրան՝ հասնում է پارکի, падви, մեծ հաջողությունների եւ հարստության։ Ո՞վ կհրաժարվի այդպեսի անունից։ Ոչ ոք։ Բայց եթե դժբախտ դեպքերի է տանում, իհարկե պիտի փոխվի։ Առանցին անունը լավ ու ադ չի կարող լինել։ Բայց եթե միավորվում է ազգանունի հետ, տվեց արդեն նրա տոհմածառը։ Միավորվում է նաև հոգու թվի հետ, արդեն տվեց կոդը։ Իսկ մարդու կոդը իր ամեն օրվա վրա ներգործում է։ Օրինակ Այսօր ինձ համար Մկոդը 7 է։ Հիմա ինձ վեկարում է Նեպտունը։ Եվ ես ցանկացա, որ նկարահանում եմ լինի այսօր։ Եթե մարդը ցանկանա, մարդու կյանքում ոչ մի գաղտնիք չի մնում։ Միակ բանը, որ ես չեմ ասում, դա մարվանոջն է։ Չնայած պատահում են դեպքեր, որ արդեն այդ վիճակն է ասվում է, 1 երկրորդը քեսին գտնելու խնդիր է։ Դա համարվում է տիեզերքի խնդիրը, որովհետև քեսի գտնելու հարցը մեր ժողովուրդը սխալ է հասկացել։ Կարծում են քեսը դա ամուսինն է կամ կինը։ Քեսը ոչ ամուսինն է, ոչ կինը, այլ հազարամյակներ առաջ Մարդկությունը է եղել է ինը տղամարդը մի մարմնի մեջ։ Եվ այդ մարմինը հիմա պետք է վերականգնվի, հասել են այն ժամանակները, որ մարդը պետք է գտնի իր կեսը։ Իսկ այդ կեսը գտնելու համար ինչեվ չի իմանում Աստվածային իմաստությունը լրիվ, եսը չի հայտնվում։ Դե դա գախտնիկ է։ Նա չի կարող իմանալ։ Մեկ էլ նրան, երբ որ ամեն ինչ իմանալուց հետո նրան կոգնեն երազները, երազում ուղակի ցույց են տալիս, ասում են սա քո կեսն է։ դե Մի քիչ անոն ուզում է թող դնեն, բայց մի քիչ եսստիպված պետք է հիշեմ սովետական տարիներին լույս տեսավ Շիրազի անունները վերնագրով բանաստեղծությունը։ Եվ Այնպեսի այլանդակ անուններ էին դրվում մարթու վրա, որ ծիցաղա շարժային։ Մարթու անունը դնում էին կանալիզացիա։ Աղջիկը ծնվել անունը դրվի կանալիզացիա։ Կամ անունը դրվի պրաստիտուտկա։ Դա սազական է։ Ժողովուրդը ընկել էր մի պանիկայի մեջ։ Ես հիշում եմ, ինչքան է ծիցաղում Շիրազի անունները վերագրել կարելի, բանաստեղծին է կա, որ կարդում ես, այնպեսի անուններ են դնում, որ ծաղրի առարկա են սարքում այդ երեխային։ Վերջիվերջո երեխան մեղքը չի։ Իսկ ինչով է պատմեր հայկական անունները։ Ինչու աղավաղել, ինչու ջուն, ինչու։ Չգիտեմ, այն անուններն էլ մռացած արդեն ինչու օտարազգի անուններով շնորել որ հետո կասկած առաջացնի հայ է թե ոչ գա ժամանակները շատերը կերազեն որ իրենց անունը հայի անուն լինի դեռ 2000 տարի այս ամենը խոսվելու է 2000 տարի հետո նոր կփոխվի ամեն ինչ մի քիչ ավելի լավը կանտե դե հիմա է Ես ուզում եմ բացահայտել մեր ժողովրդին մի գաղտնիք։ Այն անունները, այն համարները, որ վերնագրված են իմ գրքերը, դրանք հենց այնպես չեն, որ 1-ից 12 համարները լինեն։ 1-ից 12 համարը մեր մեզ հայտնի կենթանային երբերի անուններն են խոյ ցուլ երկվորյակ եւ այլն բոլորը գիտեն դրանց ցանոթ են ով խոئے իր համարին համապատասխանում է 1 գիրքը ցուլին համապատասխանում է 2-ը ասենք կշերքը համապատասխանում է 7-ը 12 համարի տակ է ծնվելը ձուկ է ինքը մարթ վերնագրով 12 երրորդ համար գիրքն է Գրքի համարը ասում է, թե այդ գիրքը ո՞մ է պետք։ Դրանից բացի կան նաև առանձնացված գրքեր, նրանք, ովքեր զբաղվում են առողջապահության հարցերով, նրանք, ովքեր ոչ թե բժիշկ են, այլ, ի՞նչ գիտեմ, ինչ մասնագիտություն ունենան, բայց իրականում նրանք աղեղնավոր են, արյուց ձուկ եւ կույս այս քենթանակ երբերի տակ ծնվածներից պահանջվում է որ իմանան առողջապահությունը ոչ թե բժշկական ինստիտուտը ավարտեն այլ սովորեն ավարտել իմ դրկերից 4 դրկք ընդամենը երկրորդը 8-ը Ինը եւ 12-ը Առաջի գրքում կա մի այսպիսի արտահայտություն. ասում են նա, ով չգիտի տարբերել Ինը եւ Յանը, նա ապրելու իրավունք չունի։ Ինչបាន է Ինը եւ Յանը։ Ինը՝ տղամարդկային սնունդն է յան յանը տղամարդկային սնունդն է իննել կանացի սնունդն է առողջությունը ապահովում է երկուսի համատեղումով եթե մարդը իմանա ինչ պետք է ուտի ոչ մի անգամ ոչ կհիվանդանա ոչ էլ բժիշկի կարիք կունենա դրա համար այս չորս կենտանակերպերը նորից եմ կրկնում կր, կր արյուծը աղեղնավորը գույսը ձուկը 5-ը իմանան առողջապահության այդ բոլոր խնդիրները որ գույցուն ունի կարող են սովորել իմանալ բujել մարդկանց այդ աղեղնավորն ու արյուցը ták зерքերով նրանք դիպչում են կետերին մարդը առողջանում է ինչու վիրահատել մարդուն երբ որ ընդամենը պետք է ասվի ես ինչ սնունդ եք եր եւ հարցը կլուծվի Սնունդը դարձրել են երկրորդ պայման, այնինչ ճշմարտությունն այն է, որ բոլոր դեղաբույսերը դրանք կենթանիների համար են։ Ցանկացած կենթանի մտնում է դաշտ, գտնում է, եթե ինքը հիվանդ է իր դեղը գտնում է ուտում է։ Մարդը դա չկարողանա անի։ Ի՞նչ կարելի է այսպես։ Եվ ասում եմ՝ յուրաքանչյուր գիրք Եթե գտնի իշ տիրոջը, չի փոշմանի։ Այսօրվա համար այսքանը բավական է։ Աշխատեք օգտվել այն հնարավորություններից, որ Աստված տվել է ձեզ։ Բաժանորդագրվեք Arek TV-ին եւ կիմանաք այն, ինչ պետք է ձեզ։